Այս ինչ ջան բարևներ հովանածերիտ եւ այսօր մենք հալու ենք մորդերեր բ ոնց որ միշտ մեր սիրված տակլի մի հատ հերվեցնենք կամերան ա ժոջա նենք մենք նայեք 520000 դոլար ունեմ ի դունեմ ունեմ եթե անցած վիդեո տեսեք մորդերը հիշում եք որ ես էլ տուն չունեմ եւ տան տեղը ես զատո փող ունեմ էլի լավա պրինցիպի արեք այտանք բանկ ժոջա ինչ են բանկի մոտ որովհետեւ բանկի մեջ էլ փող կա իմիշով դա այս նյաց հա շոտը իմ ջոգրով այո 219000 դոլար ժոջան 219000 դոլար անում ենք եւ Այո, մենք ունենք 740000 դոլար, ժոջան, դզեց, արա ինչ կայֆոտա։ Ես դաժ սենց եմ մտածում, ժոջան, արեք 45000 դոլար խարկեմ այս վիդեոմ, պրոստը մինի խարկություն, այն որ գրեք մեկնացեն բաշնում ձերնիկը այս խաղի, եւ ես մեկիմ կընտրեմ ու կտամ 45000 դոլար, որ 700000 ուղի մնա մոտս, так что եթե ուզում եք 45000 դոլար պրոստակ մորդրում, անպայման ձերնիկը գրեք մեկնացեն բաշնում, իսկ եթե չեք կամ այս խաղը, գաք քաշեք նկարության բաշնում կենկա եթե չգիտեք ոնց քաշեք դեռ մի հատ վիդեո կա գնայեք եւ կարանա քաշեք վсё գնացինք ժոջան Նստենք մեր ավտոն, այսօր մենք ինչ ենք անելու, այսօր մենք զադանյաներ ենք անցնելու, որովհետև ես քանի 7 ամիս այս կախաղում եմ եւ անտատ հետո եի թողում այդ զադանյաները, կյանքում չեմ տեսել, չեմ նայ ինչ զադանյաներ են, ինձ պրոստ հետա կշկիրա, արեք քվեստներ անենք եւ նայենք ինչա իրանից բաբշե էտի ներկայացնում։ Так, համարի ասանք վոգզալ, էտի վոգզալում ա գտնվում, տիանե վոգզալ, ժողովուրդ որտեղ մարդիկ ծնվում են, LS-ի վոգզալ։ Так, եսա ասենք տեղ եւ նայենք թե ինչ քվեստներ կա բաբշե մեր համար պատրաստված, օպա։ Не привычня, вор 700000 погонем, Жоржан, джебс 700000 доллар подкастно, камера миллионате. Так, хасанк, Жоржан. А если за срайт, это мес хрыши вор ка, дриша, если с Ричарда. Инка задание на это, спросить задание, давайте. Ричард, подойди к Фрэнку, у него есть для тебя дело. Окей. Мамек петкай танк Фрэнки мод. Ев, инка есть мич горца месталу, и так шкиреса на инкинча асэлю, это таген. Опля, хасанк, а если сессия Фрэнка, а если милица, я анкер? Մալիցենք ինձ գործ ենք անել։ Պրիվետ, վրեմը պրիշտո, տակ, ժամանակ եկելա, պետք ա կոգնությունը, դու ինձ կոգնես, այո, գրեսակ մենք դա, տակ, ես կարամ ոգնեմ, ինչ ա պետք անել ես ասեց իրան, ինկա ասեց, տակ, ես կացուստամ ձեզ կարդինատի, կո գործը, էտալ ընտեղ, նստել ավտո, օքեյ, հետո կտենաս ինչ պետք անել, նստել ավտո, այնտեղ ինչ ավտո պետք ա, այտեղ ուգնացի անեմ, հա, չկ ջոգա, տակ, հետաք շկիրա, ըհը, գրաբավոսկի հատ մեջ նույնս նա կարծի, վսյո, իմա պետք անտեղ կշենք և նայենք, թե ինչա կատարում, ժոջան, այլ արդեն հետաք շկիրա, արդեն հետաք շկիրա, ինչ-որ կինո է մեզ սպասում, հա, լայտանք նայենք ինչ այն ավտոն, ինչ ավտո բաբշե Так, Хасан, Жоржан, ой, сиш сиун авто ай хинт, энс нот авто ай ряри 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 ятят. Так, и марек дуселенк мер автоից եւ ստեղ էսի ինչ բանա դրած, так, ստե պետքա կան քաչկից, վզять գրաբավոսկո, այդ ինչա գրաբավոսկեն։ Օրա! Կատաֆալկա է գրաբավոսկեն, հորս սարև։ Так, կատաֆալկա ենք նստում, էսի չա կատարում հորս սարև։ Так, պատ կովրիկըմ, նայցի ключа от автомобиля, լակ պատ կովրիկըմ նայենք, իսկ այդ վինաչիլի պոյս կլյաժդայցի, իմա պատ կովրիկըմ եմ ման գալիս, բալնիկ, էսա կգտնենք, թե չէ էսա նայենք։ Ահա, ման են գալիս, էսա նայենք, եթե պատ կովրիկըմ չլնի, բարդաչոկում կնայենք։ Всё, գտա, պատ կովրիկի տակ է, Ժոջան, բալնիկ էս ավտոյի, էս կատաֆալկի մենք կողցանք ավտոն կարի ասել։ Գտանք ключը եւ հիմա պետք է այտանք այնտեղ եւ նայենք թե ինչա մեր սպասում։ Հետա քշկիա ու պետք է տանենք, արա, իսկ ի՞նչ վախենալու քվեստ հորը, սարի։ Ալա դուրակ լագոտ քես չասի գնատուն դասերը ծովորի չես տելում գործի վրա եմ հեսա գործս վերջացնեմ գամ Դա հասանք տուն, չի եմ ում տուննա, բայց հասանք։ Так, այս ա մեխանիզմատ մարտը կա նայեք, բայց ինձնից էլի մարտը կա, որ քվեստ են անցնում մի քանի մոկի են գրաբավոսկով։ Так, հիմա պետք է գանք ստեղ, ըհը։ Մտանք, թե ա, դրոցի բագաժնիկ ու գրաբավոսկի, արա, բագաժնիկը պետք է բացենք, ժոջան, արեք։ Մտնում ենք, ԵՆ են գրում, հեսա կոդը գրեմ եւ բացում ենք մեր բագաժնիկը, открыть багажник, ժոջան։
Բագաժնիկը բացվավ։ Այո, բագաժնիկը բացվավ, մեզ էս սիրունը բացում։ Так, բագաժնիկը բացանք, հիմա էլի գուկա գալիս ենք ստեղ, всё, դուրը բաց։ Օրը ինչ ա կոտում, ինչ բոմժանոց ա, օրը։ Ինչ բոմժանոց ա, ինչ ասեք կատաղ։ Նայցիցե Ֆրենկա, հիմա մենք Ֆրենկին պետք ա գանք, էսի Յակոբն ա, էսի Ադրիանն ա, ահա։ Էս ինչ վիսլոխ ա էստեղ էլ, այս մալչիշնիկ Վեգասի ա էստեղ էլ։ Դա օրը, օրը, օրա Ժորժան, որ 18 տարեկան չի, աշկեն էդ փակեք։ Так, հետո ինչ կասեք, ուրան այդ անասուն Ֆրենկ, արա, ես ինչ գժանոցում, արա, ես ինչ տուսայա ստեղ եկել, որ Ֆրենկին չեն կա, ահ, Ֆրենկը աչքիս ստեղ ա, ժեիք, ո, ես ինչ ոտ են սա, արա, աչքիս, Ֆրենկ, տիան է Ֆրենկ, արա, ես էլ ա մլիցա, հորը սարև, նունական ես տա, վերջապես, դու միշտ բան ես անում, ինչ ակել եմ, ուշանում ես, արա գարա գրուզից, օքեյ, ինչ պետք ա գրուզիտ անենք, ա, եսի պետք ա գրուզիտ անենք, գնացինք Ժորժան, չեմ ինչ ա, այդե բանը զենք ա, եսի պետք ա տանենք, կատաֆալկի մեջ դնենք, ա, այդե կատաֆալկա ենք վերցե, որ հանկարծ մլիցեքը չկայնեցնեն, հա, ցիպը կատաֆալկեքին դժվար թե կայնեցնեն, օրը Արա ես ինձ մտածում եմ էսի մասկիրովկա են, էլ իսկականից գրոբ են դրել, նատուրի։ Կա պուստը գրոբ են դրել, որ չկայնեցնեն աչքիս մլիցեքը, չգիտեմ Ժորժան։ Так, осталось 4 ящиков, հիմա 4 հատ ящиկե պետքա բերենք։ Так, հետաքրքիր է, սա էս իստորիան вообще ինչո՞ւ է պրսում։ Էս սենյակը вообще պետք չի մտնել, բայց ինձ հետաքրքրեն չեն դկասարում։ Դանիել ինչ кайֆերի մեջ է Սամանտայի հետ։ Լավ, օքեյ։ Օքեյ, էդի էդի միստերիա, էդի էդի 18+ մի հատ բան կսարկեմ, ալիք։ Լավ, օքեյ։ Հուսամ այդ քվեստում էլ սենց բանը չենք տեսնի։ Так, հիմա պետքա դուս ելենք, սենց ահան դուս ելանք։ Так, երսի արդեն երկրորդ յաշիկն ա, այսա 3 յաշիկը տանենք եւ նոր շարնակեմ։ Մնա Ժորժան, վերջի աշիկ էս, արդեն վերջի աշիկն ա, տիավ եկալեցինք, գնացինք, հիմա այս վերջի աշիկ տանենք, նայինք ինչ ա բաբշա ասում, հետո ինչ պետք անենք, սենց վիսլուխաների տեղելի պետք այտանք, թե չէ, տակ, դավայցի, առակ, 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 հիմա դնում ենք ավտոյի մեջ և խոտի ենք տալիս, այդե պետք ա մի տեղ տանենք էսի սախ, ահան, գնաց, Կալբի շատ մեջ նուված նա կարծի, արա կալբի շային կետում նատուրի, նատուրի չգեմ ինչ ենք անում, բերոր բան չեմ ջոգում, ես այդե ասենու վերջում, եսի լոր հետաքրքիր է, լոր հետաքրքիր է, ժորայց մտացում է անասուն կվեստեր են, չիշտ նոր ասեմ, եթե արդ բանը ազնիվ ասեմ, բայց պաստորեն, պաստորեն չէ, հետաքրքիր է, հետաքրքիր է, լոր, տակ, ես դոնին դայնին էլ ա բանանում, իրանց հետ արեք դուրը բակպակեն, բագաժնիկը թե չեն, հա դե լավ թկած, թող բաց մնա, մի քիչ վինտիլացիա լինի, կանդիցիաները չի աշխատում, կատաֆալկայում, լավ, էսա ասենք և շարնակենք մի խոսքով, կոտը կատաֆալկա, կատաֆալկա, կոտը կատաֆալկա, հասանք, հասանք, արա, իսկականից կալբիշը կար ես մորդրում, ես չգիտե, ի՞նչ նո ասեմ, իսկականից Ժորժան, կալբիշը, տակ, հասանք, Ահա, պատպատեցիք բագաժնիկ բրալիս, չտուպես եց կարոպք, օքեյ, հիմա պետք է տանք բագաժնիկի մոտ, կարոպքը կվերկալենք, հա, տակ, վերկալեցինք և պետք է տանենք ստեղ, օրո, եսի միջ կլադ ա ստեղ, եսի միջ բան ենք պահում, արա, որեջ մեկ չջոգի, բանը, կալբիշավում ենք պահում, հետաքրքիր այդ կարոպիկի մեջ ինչ ա, այդպես զապրիշոնի, որ ես ձևի ենք պահում հորսո, ես այս բան բաբշե կինոներում եմ մենակ տեսեմ, որ այս բան ում մտքին կգա, Ժորժան, որ զապրիշոնի բաները ես ձևի փակեն պայն, որ ես մեկ չեր ջոգի, դարձ չուզենա է տենա ինչա, տակ, մի քանի մոգի եկան, լիկը կարոպք եկա, տակ, վերջինը մնաց, ահա, գնաց, վերջցնում ենք, վերջի կարոպք են, և նայենք, թե ինչ ասում հետո, տակ, գնաց, վսյո, Ա, վերնիցիք Ֆրենկ օգլը, պայց ես խուշաստը սա նագրադը, հիմա արդեն պետք աստ էլի Ֆրենկի մոտ գանք և նագրադավ է կալենք, ինձ վապշե մի բան տալու են, հա, այդե փող են տալու, եսա նայնք ինչ են տալու, հետա կշկիր այշկան են տալու, վապշե ես մաֆիոզնի դվիժինյաների համար, սենց զապրիշոնի բաններ, որ անում եմ մի գոնը մի միլոն կտան, լավ մի միլոն դժվար տան, և մի 10,000 տան արդեն ուրախ կլնեմ, որովհետև 10,000 ես քայի մեջ կան է փոքր փող չի, սկան կար ժամանակատվածում, առամս կարով, այդ է հայ ես առամս կարով, պարև ախպեր, պարև ախպեր, կատաֆալ, կատաֆալ, դի է, համարի ասանք, կարոչ եմ, իշկանը մի հերոյա, թե մոտիկ էդ Ֆրենկը չեմ իշում, լավ դե, արեք ես էլ մոնտաժեմ կտրեմ և հասնենք տեղ, նատուրի սաղ ստոլբեկը հաղակելով կշում եմ, սավտոյից բան չէ մնաց, հեղ չկատավալ կարիմ ձերկեմ, ինչ բան բան ենքել, տակ, ինչու մեջ անքել, վսյո, հասանք, հասանք Ֆրենկի մոտ, ահա, գնաց, ելում ենք նայինք ինչ ատալում ես սենց բաների համար, դավայց եմ, ադին կուպայ, չո, ադին կուպոն նակեիս բամժա, էտի որն ա, Ժորժան, ես չի եմ էտի որն ա, չիշտ նո ասեմ, հլը, ումնյան, ենյետ, որո, էսո վեր արա ուրոդը,
Կաշ չի եմ այդ կուպոնը ինչա, ժողջ ջան, ճիշտ ասեմ, եթե գիտեք մեկնած են բաշնում գրեք, ազին կուպոնն է կես բամժա ինչա, որ իմանամ, մյուս սերաներում է անցնենք սենց բաներ, թե չէ, որտև էլի զադանյաներ կա, այդ էլի ֆրենկի մոտ պետք է աշտանք, կամ ուրիշ մարդու մոտ, եւ էլի սենց բաներ կան կետակ, այդ կուպոնը լավ բանա, շանակեմ են էլ, եթե չէ, չէ, գրեք, եթե գիտեք այդ կուպոնը ինչա, դե թողնեցներ, սենց հետաք չի, մի հատ նորմալ վիդեո ստացած չէ, մտածում եմ ավելի երկար կելներ, բայց թե պրինցիպին այն, կցեմ ես վիդեոն, եթե դեր դրուգա, էլի կշանակենք զատանյանանել։ Անպայման մտեք մի հետ մորտեր խաղցեք, եթե դուք եկեք ուզում սենց քվեստեր անցնեք, եւ իմ հետ միսյունյուս սերվեր, նույն սերվում կարող մտնենք, երրորդ սերվում ես խաղում, նկարագրեցի բաժնում սաղ, լինքերը կա, քաշեք, պրոմոկոդը գրեք, չմոռանաք, այս սենց մմ, ախպեր ջան, պրոմոկոդ, դրուգոյե պրոմոկոդ եւ հեշթեգ հովա։ Всё դեմ, пока-пока, ժողջան, շատ-շատ-շատ մեսի, որ ին վիդեոները նայում եք մինչև վերջ։ Լայքի համար անձամբ տենց պրամ ադելնի սպասիբա։